20:30 երկիրներ սրի հիմնական թողարկումն է եթերում, ես Ալիսա Մելքոնյանն եմ, բարի երեկո։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող կարևորագույն իրադարձություններն առանձնացրել ենք ձեզ համար։ Ազգային ժողովում կրքերը չեն հանդարտվում, խորհրդարանը քննարկել է իշխանական կին պատգամավորների հեղինակած եւ մեծ աղմուկ բարձրացրած նախագիծը, որով առաջարկվում է բռնությունից պաշտպանել այն զուգընկերներին, որոնք ամուսնացած չեն, սակայն նշանված են կամ հանդիպում են։ Հատկանշական է այն փաստը, որ փաթեթում կա եւս մեկ կետ՝ կուսության ստուգումն արգելելու մասին։ Պատգամավոր կանայք առաջարկում են փաթեթում ներմուծել նաեւ այսպես կոչված զուգընկեր հասկացությունը։ Լռություն դահլիճում, Տիկին Ղազարյան։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանը հետաքրքրվեց, թե ինչու օրենքում սահմանված չէ, թե ով է զուգընկերը։ Նազարյանի խոսքով ապրում ենք այնպիսի ժամանակներում, երբ կան հայտնի այսպես կոչված այլ զուգընկերներ եւս։ Ընդդիմադիր պատգամավորն առաջարկեց հանել խնդրահարույց հասկացությունը, թողնելով միայն ընտանեկան բռնությունը կանխարգելելու մասին հատվածը։ Բայց երբ որ այս օրենքով մենք փորձ ենք անում պաշտպանել մեկ այլ խմբի, որը խաթարում է պետության հիմքերը, ընտանիքի հիմքերը, նվազեցնում է ծնելությունը, նպաստում թմրամոլության աճին, այդ խմբին ես ու մենք կարծում ենք բոլորս պետք է այստեղ միասնական լինենք, պաշտպանենք։ Այս ներերություն։ Ես կարծում եմ, որ դուք պետք է այս հարցում փոխեք ձեր մոտեցումը, որովհետև այդ քայլով մենք մի մեծ քայլ ենք անելու դեպի ընտանիքի պետության հիմքերի վերջնական խաթարմանը։ Հայաստանը ոչ Կալիֆոռնիա է, ոչ էլ Ամստերդամ։ Նախագծի համահեղինակ ԿՊԱ-ական պատգամավոր Զարուհի Բաթոյանն էլ իր հերթին հակադարձեց։ Իրենք իրավասու չեն սահմանել, թե մարդիկ ում են ընտրում որպես զուգընկեր։ Ում էլ ընտրեն, ով էլ լինի այդ զուգընկերը, արգելվում է բռնությունը։ Ես ուզում եմ ասել, որ մենք չենք բացառում եւ մենք չենք սահմանելու խտրականություն, ավելին ես հույս ունեմ, որ շուտով կառավարությունը, ինչպես որ սահմանված է ժամկետներով, վերելու է նաեւ հավասարության մասին օրենքը, որտեղ արգելված է բոլոր հիմքերով խտրականությունը։ Մեր օրենքի կարգավորման նպատակը ես արդեն ասել եմ, բայց դա չի բացառում այն անձանց, ովքեր ազատ են ընտրելու իրենց զուգընկերներին, այսինքն դա չի քննարկվում։ Եվ այս ամենի ֆոնին ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Նազարյանը մեկ այլ հարց էլ բարձրաձայնեց. Եթե այս օրենքով փորձ է արվում պաշտպանել մեկ այլ խմբի, որը խաթարում է պետության եւ ընտանիքի հիմքերը, ապա չպետք է դա պաշտպանել, պետք է պաշտպանել ավանդական ընտանիք հասկացությունը։ Պարոն Նազարյան, ասում եք, իշխանական պատգամավոր Հասմիկ Հակոբյանն էլ նշումներ է արել Գեղամ Նազարյանի ելույթից, փողում է անում Նազարյանի խոսքերին։ Կամ ասում եք, նման դեպքերը թմրամոլության աճին են նպաստում եւ այլն։ Ուղղակի պարոն Նազարյան, դուք ինքներդ չգիտեք ձեր ֆրակցիայում ով ինչ կողմնորոշում ունի, ձեր կողքն ասած պատգամավորները ով ինչ կողմնորոշում ունի, ու չէ, դա ծիծաղելի չի, պարոն Սաղաթելյան, դա ընդհանրապես ծիծաղելի չի։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանն էլ տեղից արձագանքեց. Ի տարբերություն ԿՊ-ի, Հայաստան խմբակցությունում նման հարցեր չեն քննարկվում, եւ չնայած տեղի ունեցող քննարկումներին, ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց ընտանեկան բռնության մասին վիճահարույց նախագիծը։ Բացի այդ, ազգային ժողովն առաջին ընթերցմամբ նաեւ ընդունեց վարորդական տուգանքները ձեղջելու մասին նախագիծը 63 կողմ 27 դեմ 6 ձեռնպահ ձայներով։ Սիլվի Մուրադյան, Երկիրն Այսօր։ Երևան քաղաքի ավականու արտահերտ նիստն է։ Ավականին պետք է քննարկի Երևանի ավականու 5 անդամների՝ Մայր Հայաստանից Նարինե Հայրապետյանի, Սոնա Աղեկյանի, Գևորգ Ստեփանյանի, Զարուհի Փոստանջանի եւ Ազատ Հայրենիք կուսակցությունից Հայկ Մարությանի լիազորությունները դադարեցնելու մասին հարցը։ Պատճառը ավականու նիստերի կեսից ավելիին բացակայություններն են։ Նշենք, ավականու նիստի ինքնավորումի համար պետք է առնվազն 33 ձայն։ Իշխանական կոալիցիան ունի 32։ Եթե հանրային ձայնը մյուս երկու ընդդիմադիր խմբակցությունների հետ բոյկոտի նիստը, ապա քվորում չի լինի եւ նիստը չի կայանա։ Սակայն Պարտադիր, բայց ինչի համար է մեկը։ Հարցին, թե հանրային ձայն կուսակցության առաջնորդ Վարդան Ղուկասյանը հայտարարել էր, որ հանրային ձայնը չի մասնակցելու ավականու արտահերտ նիստին եւ ամեն ինչ անելու է ԿՊ-ին Երևան քաղաքի ավականուց հեռացնելու համար, ավակյանը պատասխանեց. Կուսակցության նախագահ Արտա Գալստյանն է։ Եթե միշտ բան շփոթել եք, Մակայլում եք դիարը։ Ֆրակցիայի ղեկավարը ես եմ եւ Վահե Եսայանը։
Դե մյուսները արդեն իրենց անձնական խնդիրներ ունեն։ Մենք գաղափարի կողմնակիցներ ենք միշտ եղել։ Դիտարկմանը, թե հանրային ձայն կուսակցության առաջնորդ Վարդան Ղուկասյանի կոչն արհամարելու համար, հիմա Վարդան Ղուկասյանը հայհոյում է իրեն Վահան Ավագյանն արձագանքեց։ Ղեկավարն ղեկավարը չի։ Որի լայվել դուք տարածում էիք ու ոգևորված եք նրա աշխատանքով, հիմա ձեզ հայհոյում է իր ալիքը։ Ինչի համար, որտև գաղափարները չհամընկավ, ես նախկինների և ներկաների դեմ եմ։ Ավագյանը խուսափեց հստակ պատասխանել, արդյոք իրենց նկատմամբ եղել են ճնշումներ ավագանու նիստին մասնակցելու և քվորում ապահովելու հետ կապված։ Վրդովված էր ազգային առաջընթաց կուսակցություն խմբակցության անդամ Հայկ Գրիգորյանը։ Ես խոսքս ուզում եմ ուղղեմ իշխող քաղաքական ուժին։ Այսինքն ձեզ իրոք թվում է, որ ընդդիմությանը լրացնելով ու մանդատներից զրկելով դու կարողանալու եք կրկին անգամ հանրությանը շեղել այն կանևոր մարտահրավերներից, որոնք այսօր Հայաստանը ունի։ Դուք բոլորը լավ տեղյակ եք, որ վերջերս հրապարակվեց մի նյութ, որը մանրամասն ներկայացնում էր, թե 2023 թվականի Երևանի ավագանո ընտրությունների ժամանակ ինչպիսի քաղաքական կոռուպցիայի դրսևորումներ են տեղի ունեցել, ինչպիսի կարուսել է գործել ԿԲ-ական պատգամավորին պատկանող բանկում, որտեղ քաղաքացիները, որոնք անտեղյակ են եղել, 2.5 միլիոն դրամներ են վճարել նախընտրական հիմնադրամին։ Այսինքն այս ամենը թողած, դուք ցանկացնում եք Երևանի տրանսպորտը, դուք ցանկացնում եք կարմիր գծերը ու եկել եք ավականիում, ուրիշ հարց չկա լուծելու, դուք ուզում եք լուծեք մանդատների հարցը։ Գրիգորյանն անընդունելի է համարում քաղաքական պատասխանատվության ենթարկել ընդդիմադիր գործիչներին այն բանի համար, որ վերջիններս բացահայտել են վերոնշյալ չարաշահումները։ Եթե դուք պետք է մանդատազրկեք ինչ-որ մեկի, դա հենց դուք եք, որովհետև ձեր նախընտրական քարոզարշավի ընթացքում թույլ են տրվել շատ լուրջ ֆինանսական չարաշահումներ, եւ դրա արդյունքում արդյունքները ընտրությունների լուրջ կասկածի տակ են դրվում և լեգիտիմությունը։ Հայկ Մարությանն էլ խոսելով իրեն ավագանուց հեռացնելու գործընթացի մասին ասաց, որ այն կոնկրետ նպատակ ունի՝ զրկել ընդդիմությանը պայքարի ևս մեկ հարթակից։ Ո՞րն է այս որոշման իրավական, քաղաքական և բարոյական հիմնավորումը։ ԿԲ-ից ասում են օրենքի համաձայն, եթե ավագանու անդամը նիստերի և քվեարկությունների կեսից շատին չի մասնակցել, կարող է հեռացվել։ Խնդրում ուշադրություն դարձնել ձևակերպմանը։ Կարող է հեռացվել, այսինքն կարող է եւ չհեռացվել։ Բայց այդպես հայացողության հարց է, հա՞։ Ինչու նախորդ գումարման ժամանակ չեք հեռացնում ձեր տասնյակ թիմակիցներին, որոնք տարիներով, ոչ թե ամիսներով, տարիներով նիստերին չէին մասնակցում, որովհետեւ ձեր դեմ դուրս չէին գալիս։ Գիտեք ու մեկ հեռացել անցած գումարման ժամանակ Լուսինե Մխոյանին, հղի կնոջը, ի դեպ, այն բանի համար միայն, որ եպր ինձ քաղաքապետի պաշտոնից հանում էիք, նա ձեզ չմիացավ, այս եք դուք, հիմա մեզ եք հանում, որովհետև, այո, ձեր դեմ ենք դուրս եկել, պահանջում ենք ձեր հրաժարականը, այ դրա համար եք հեռացնում, թե չէ նոր ենք բան, բացակայություն է, սա լոլոներ են։ Մարդիկ մեզ ընտրել են 5 տարով, ու դուք 3 ամսվա գալ չգալու համար ինձ հանում է։ Ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել, դուք եք ինձ այդ մանդատը տվել, թե կարող է մտածում եք դուք իմ գործատուն եք, իմ գործատուն իմ ընտրողներն են, հարգելիներս, դուք ո՞վ եք։ Ես էլ որոշ անգամը արհամարում եք ժողովրդի կամքը երևանցիների տված քվեն։ Իր դժգոհությունն ու գնահատական իրավիճակի վերաբերյալ տվեց նաև ազգային առաջընթաց խմբակցության քարտուղար Իզաբելա Աբգարյանը։ Խոսելով իրենց խմբակցության անդամների բացակայությունների մասին, Աբգարյանը նշեց, որ տեղի է ունեցել մեկ նստաշրջան, որի առնվազն 2 նիստի ընթացքում օրակարգը եղել է քաղաքական, այսինքն ընտրվել է քաղաքային իշխանություն և իրենք առաջին անգամ հայտարարել են, որ բոյկոտում են, որովհետև չեն կարող թույլ տալ, որ ընտրվի մարդ, ում Երևանցին չի ընտրել։
երկրորդ դեպքում խմբակցությունը ներկայացել է, նշել է պատճառները, թե ինչու է իրենց համար անընդունելի ձևավորել փոխքաղաքապետերի տվյալ թեկնածուներից կազմված իշխանություն ու կրկին հեռացել է բոյկոտելով քվեարկությունները։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն ավականիներին մանդատից զրկելու մասով հայտարարեց, որ իրենց որևէ մեկի ավականու մանդատից զրկելու միակ պատճառը քվեարկություններին չմասնակցելն է։ Ձեզ իրապես թվում էր, որ տենց մենք պտի ձեռներս ծալենք, ասենք, վայ, ամեն ինչ արեք, տապալեք բոլոր նախագծերը, բոյկոտեք, ու մենք էլ սենց ձեռներս պտի ծալենք, ու ասենք, վայ, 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 մեր ընդդիմությունը հանգարց չնեղանա։ Անդրադառնալով իրեն մանդատից զրկելու որոշմանը, Մարությանն իր խոսքում հիշեցրեց, որ իր քաղաքապետ եղած ժամանակ իշխանությունը նույնպես բոյկոտ արել է տրանսպորտ բերելու դեմ։ Նախ առաջինը ԿՊ-ն MPC արհավիրքներ է բերել Հայաստանի գլխին, որ ԿՊ-ից ամեն ինչ սпасել է։ Սա երևի ամենափոքր միջադեպներից մեկն է, հա, այնինչ որ ԿՊ-ն մեր գլխին, հայ ժողովրդի գլխին բերել է, այնպես որ ամեն ինչ սпасել է իրենց կողմից։ Կապված գործունեության հետ իշխանությունը այստեղ գալիս է եւ ուղղակի դակում է վերևից իջեցրած հրամանները, ոչ մի բան չեն անում, վստահեմ իրենցից շատերը կամ մեծամասնությունը գաղափարել չունեն, ինչի համար են քվեարկում, ինչ հադա, ինչ հետևանքներ պետք է ունենա, եւ կարող ենք մենք ինքներս տեսնել։ Եվ այսպես, ձայների մեծամասնությամբ ավականու մանդատի ձրկվեցին Մայր Հայաստան խմբակցության անդամ Նարինե Հայրապետյանն ու Սոնա Աղեկյանը եւ ազգային առաջընթաց խմբակցության ղեկավար Հայկ Մարությանը։ 31 կողմ 2 դեմ ձայների հարաբերակցությամբ էլ չընդունվեց Մայր Հայաստան խմբակցության անդամ Զարուհի Փոստանջանի լիազորությունները վաղաժամ կետ դադարեցնելու մասին նախագիծը։ Նա չզրկվեց ավականու մանդատից։ Երևանի ավականու արտահերտ նիստում 32 կողմ 2 դեմ ձայների հարաբերակցությամբ ավականին Մայր Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյանին չկարողացավ զրկել ավականու մանդատից։ Նարնե Ղուկասյան, Երկիրն Այսօր։ Այսուհետև կիրակի օրերին վճարովի ավտոկայանատեղիները կլինեն անվճար։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը նաև հայտարարել է, որ այս պահին իրենց նպատակները կարմիր գծերի թանկացման հետ կապված որոշակի օրեն կատարվել են։ Քաղաքը բեռնաթափվել է, ավելացնելով, որ տեղի է ունեցել ավելին, քան իրենք սպասում էին, իսկ ավելի տեսանելի արդյունք կլինի գարնանը։ Այս նախագիծը համահունչ է այն նպատակների հետ, որոնք մենք մեր առջև դրել էինք։ Այս որոշումը ընդունելի է, քանի որ մենք ի սկզբանե հայտարարել էինք, որ որոշումը հավելյալ գումարներ հավաքագրելու համար չէ։ Ասել է նաև հավելել, իշխանականները կողմ կքվյարկեն Մայր Հայաստան խմբակցության առաջարկած նախագծին, որով հետև կիրակի օրերին ծանրաբեռնվածություն որպես այդպիսին չկա։ Հիշեցնենք, որ անցած տարի դեկտեմբերի 26-ին Երևանի ավականու նիստում ընդունվեց տեղական վճարների այս տարվա դրույքաչափերը սահմանելու որոշումը, որով Երևանի սեփականություն հանդիսացող ընդհանուր օգտագործման փողոցներում և հրապարակներում ավտոտրանսպորտային միջոցը կայանելու համար հունվարի 1-ից սահմանեցին նոր դրույքաչափեր, մինչև 13.5 անգամ ավելի թանկ։ Ուկրաինայի համար հաստատված 50 միլիարդ եվրոյի ֆինանսական օգնությունն առանց Միացյալ Նահանգների հատկացրած զուգահեռ օգնության ըստ Եվրամիության ոչինչ է Ուկրաինայի համար։ Բոլորը հասկանում են, որ 50 միլիարդ եվրոն բավարար չէ։ Եվրոպան հասկանում է, որ պետք է ակտիվացնի իր ջանքերը, հայտարարել է Եվրախորհրդարանի բյուջետային կոմիտեի ղեկավարը։ Ըստ մամուլում շրջանառվող տեղեկությունների, Ուկրաինային այդ օգնությունը միանգամից չի վճարվի։ Այն նախատեսված է վճարել մինչև 2027 թվականը։ Բացի այդ, եվրոպական միջնորդներն ամբողջությամբ չեն լուծում նշված հարցը, հաշվի առնելով Կիևի ռազմական կարիքների աճը։ Ավելի վաղ նաև Եվրամիությունը հայտնել էր Ուկրաինային 50 միլիարդ եվրոյի առաջին վճարումների ժամկետները։ Կիևը առաջին ֆինանսական միջոցները կստանա մարտին։ Սրա մասին էլ հայտնել էր Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Պաղեստինյան Համաս շարժման զինյալների ներկայացուցիչները պատրաստել են Գազայի հատվածում հրադադարի հաստատման վերաբերյալ իրենց ծրագրի նախագիծը։ Ծրագիրը բաղկացած է 3 փուլից՝ իսրայելցի պատանդների փոխանակում պաղեստինցի գերիների հետ, Գազայի հատվածի վերակառուցում իսրայելական զորքերի ամբողջական դուրսբերում և մահացածների մարմինների փոխանակում։ Ըստ ծրագրի, կռիվը պետք է դադարեցվի առնվազն 4.5 ամսով։ Համասի ծրագրի համաձայն առաջին փուլում իսրայելի հետ հրադադարի շուրջ բանակցությունները տեղի կունենան միջնորդների միջոցով։ Նույն Փուլում տեղի կունենա իսրայելական զորքերի դուրսբերումը Գազայի հատվածի բնակեցված տարածքներից, ինչպես նաև հիվանդանոցների ու փախստականների ճամբարների վերականգնումը։ 45 օրվա ընթացքում կամ խաղաղության ծրագրի երկրորդ փուլի ընթացքում իսրայելի և Համասի միջև պետք է տեղի ունենա գերիների փոխանակում իսրայելում գտնվող պաղեստինցի գերիների հետ։ Նույն ժամանակահատվածում պետք է տրամադրվի մարդասիրական օգնություն։ Մանանա Տեխնոլոգի Երևանի մասնաճյուղ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ճիշտ նախագիծ եղեկնադորը ես ուզում զանգահարել,
Բայց կարճ համար տեսահավաքեցի ու միացա Երևան։ Խնդիր չկա, ես հիմա կմիացնեմ։ Միացնում եմ հաճախորդին։ Լավ, Էլինա ջան, Երկնաձորի մասնաճյուղ, լսում եմ ձեզ։ Viva MTS-ի վիրտուալ հեռախոսային ավտոմատկայանը պահանջված գործիք է դարձել բիզնես հաճախորդների համար։ Այն թույլ է տալիս առևտրի, սպասարկման և մարքեթինգային ոլորտներում լավագույն կերպով կառավարել հաճախորդների հետ կապված բոլոր գործողություններն ու հարաբերությունները։ Մրցակցային պայմաններում առաջատար դիրքեր զբաղեցնելու տեսանկյունից դա կարևոր աջակցություն է բիզնես հաճախորդներին։ Սա համակարգող հեռախոսն է, որի միջոցով կատարվում է այդ աշխատանքը։ Օրինակ, տեսեք, մենք ունենք 3 մասնաճյուղ, 3 մասնաճյուղում էլ սենց օրինակի համար է վերցնենք, եթե բոլոր օպերատորներն էլ այդ պահին զբաղված են, մեզ թույլ է տալիս համակարգող հեռախոսը սպասել զանգի մեջ, օրինակի համար հաճախորդ, եթե չի սպասում, անջատում է, մեր մոտ ցույց է տալիս բաց թողնված զանգ ու մենք կարողանում ենք հետ զանգել, արդեն կապվել հաճախորդի հետ ու սպասարկել հաճախորդին։ Մեզ հիմնականում թույլ է տալիս համակարգող հեռախոսը լինել հաճախորդամետ, մեր հաճախորդներին բաց չթողնել, բացի այդ մեր գործը հիմնականում սպասարկման ոլորտում է, դրա համար շատ-շատ օգնում է մեզ։ Պրոդուկտի առավելություն ժամանակն է, որ բոլոր զանգերին պատասխանում են։ Եթե տվյալ պահին բոլոր օպերատորները զբաղված են լինում, մենք հետադարձ զանգ ենք անում։ Վիրտուալ հեռախոսային ավտոմատ կայանից օգտվող կազմակերպությունները նվազագույն ներդրումներ կատարելով համակարգված եւ արդյունավետ բիզնես գործընթացներ են վարում, խնայելով ժամանակն ու ռեսուրսները։ Այդ ամենն իրականացվում է ֆիքսված բջջային համակցման տեխնոլոգիայի FMC-ի շնորհիվ։ Արդյունքում կորպորատիվ հեռախոսահամարները միանում են վիրտուալ հեռախոսային ավտոմատ կայանին եւ ապահովում սպասման ռեժիմում զանգերի ընդունում, անկախ քանակից, ձայնային ողջույն եւ խոսակցությունների ձայնագրում, բարձրակարգ սպասարկման համար, զանգերի բաշխում եւ բաց թողնված ների վերահսկում հետադարձ կապի ապահովման համար, ինչպես նաև վիճակագրություն, վեբ ինտերֆեյսի եւ բջջային հավելվածի միջոցով։ Наука и технологии развиваются совершенно невероятными темпами. Գիտությունն ու տեխնոլոգիաները կատարելագործվում են խելահեղ տեմպերով։ Ստեղծվում է ճկուն մոտեցում դրսևորելու, պահանջված ու խելացի առաջարկ ներկայացնելու անհրաժեշտություն, եւ դա մեզ հաջողվում է։ Մենք մեր կորպորատիվ հաճախորդներին առաջարկել ենք բիզնես կառավարման կարևորագույն գործիք եւ արդեն իսկ ստանում ենք դրական արձագանք։ Վիրտուալ ավտոմատ հեռախոսային կայանն աշխատանքային արդյունավետությանն ու հաճախորդամետությանը նպաստող ծառայություններից մեկն է։ Այստեղ ներդրված տեխնոլոգիայի FMC-ի շնորհիվ կորպորատիվ հեռախոսահամարները միանում են վիրտուալ կայանին։ Դա շատ կարևոր է հատկապես վաճառքի եւ առաջխաղացման մենեջերների համար, բիզնես գործընթացներն արդյունավետ եւ հարմարավետ դարձնելու առումով։ Մեզ հաճելի է արձանագրել, որ դրանից օգտվող կորպորատիվ հաճախորդներն արդեն իսկ զգում են ծառայության արդյունավետությունը։ Viva MTS-ի բիզնես հաճախորդները վաճառքի եւ առաջխաղացման մենեջերները կարևոր առավելություն են համարում մեկ գործիքով բազմապրոֆիլ աշխատանք կատարելու հնարավորությունը։ Հաճախորդ եւ շահույթ չկորցնելը բջջային հեռախոսներից ընկերության ներքին հեռախոսահամարներին աշխատակիցների միանալու հնարավորությունը, նվազագույն ռեսուրսներով առավելագույն արդյունք ապահովելը։ Վիրտուալ հեռախոսային ավտոմատ կայանն ինտեգրված է Հայաստանի եւ ԱՊՀ հաճախորդների հետ հարաբերությունների կառավարման խոշորագույն համակարգերին, CRM-ներին։ Ալիսա Մալկոնյան, Երկիրն Այսօր։ Արցախում պաշտպանության բանակը ինձ որպես 4 երեխատար տունատովել, դրանից բացի 4 տուն եմ կառուցել 20 տարվա ծառայության ընթացքում իմ ուժերով կոնկրետ։ Սա իր նոր գույքով, տեխնիկայով սա թողել եմ եկել։ Դրա հետ միասին կաթլեի որոշումը մեծ այգի է եղել մեր կանաչեղիններով, մեր այդ փեչերը, դրածը, ջինգելավացի կետը, ոչ մի բան ընդհանրապես զրով, ստեղից ենք առել ես սպլիտա, ինչ կա, սա ստեղից։ Արցախի Մարտունի քաղաքից տեղահանված Արսեն Հայրապետյանը արդեն 2 ամիս է բացել է իր ջենգյալով հացի արտադրամասը, որով էլ հոգում է ոչ միայն իր, այլև այստեղ աշխատող այլ արցախցի ընտանիքների օրվա ապրուստը։ 4 զավակների հայրը 20 տարի ծառայել է պաշտպանության բանակում։ Թոշակի անցնելուց հետո կնոջ Անժելայի հետ սեփական բիզնեսը սկսեցին։ Իր իսկ աճեցված կանաչիներով ջենգյալով հաց էին թխում ու վաճառում Արցախում։ Տեղահանվելուց ոչինչ չեն կարողացել
բացել վերել։ Հաստատվելով Հայաստանում որոշեցին այստեղ վերսկսել իրենց գործը, իրենց տան կողքին փոքրիկ կրպակ են վարձել, ամեն տեսակ սարքավորում գնել ու աշխատում են։ Այսօր արդեն երկրորդ կրպակն են վարձակալել և երկու ամիս է ինչ աշխատում են Երևան քաղաքի Նարդոսի 18 հասցեում։ Կանաչեղենի հարցերով ինքն է զբաղվում, իսկ ինն ու աշխատողները պատրաստում են։ Պաշտպանաբանակի ավակենտասպայի ընդգի ենք ապրում, ընդգի գյուղից տեղափոխում եք Մարտունի քաղաք, թոշակ են անցնելով սկսում եք ժենգելով հացի հետ գործով զբաղվել Մարտունի քաղաքում, այնուհետև սեպտեմբերի 27-ին Արցախից վերադառնալով Հայաստան, մոտ մեկ շաբաթ 10 օր մնում եք Արարատի Ոսկեշատ գյուղում, այնուհետև վերադառնում Երևան, Երևան Քոչար հասցեում բնակվում մինչև հիմա, նորից որոշեցիք զբաղվել մեր նույն գործով։ Արցախյան ժենգյալով հացի համար 25 տեսակի կանաչի են օգտագործում, բայց Երևանում ոչ բոլորն են գտնվում։ Անժելան իր բաղադրատոմսում օգտագործում է 17 տեսակի կանաչի։ Արցախում շատ կանաչու տեսակներ սեզոնային են և հիմնականում գարնանն էին հավաքվում ու պատրաստվում։ Կանաչեղենի հետ կապված խնդիրներ կա հիմա, բայց կարողանում ենք կողիս գումի շուկայից ես կանայք կան, որ ծանոթացել են, գյուղերից բերում են, մեր ուզած կանաչեղենը, այդ կզմեջուկ, ճճռուկ, թրթունջուկ, այդ ամենակարևորը, որ պիտի անպայման լինի ժենգյալով հացի մեջ, ամեն օր թարմ վիճակում հասնում ենք այստեղ, նույն օրը լվացվում, խոսքի նույն օրը լվացվում, կատարում այդ լվացվումը, չորացվում, հաջորդ օրը կտրտում, ավտխում, ամեն օր Արսեն Հայրապետյանը պատմում է, որ Մարտունիում դժվարությունները քիչ էին, իսկ Երևանում ամեն ինչ այլ է, և հոգսերն են շատ, և մարդիկ են տարբեր։ Հայրենի քաղաքում հասցնում էին սպասարկել ողջ Մարտունու շրջանը, անգամ արտերկրից ու Հայաստանից էին պատվերներ գրանցում, իսկ Երևանում պատվիրատուները տեղացիներն ու անցորդներն են։ Երկու կետ ունեք, ամեն հատ աշխատողը Երևանում է, փոքր կրպակ է, առաջինը այնտեղից ենք սկսել։ Դրանց հետո, որ կանաչեղենի հետ մաքրման լվացման հետ խնդիրները առաջացավ, արդեն ստեղ ուզած բացեցիք, թեկուզ ֆինանսական մեծ ռոլերի հետ կապված, նույնիսկ հիմա ուզում ենք խմորեղենի տեսականին ավելացնենք, ուստի ֆինանսական խնդիրներից ելնելով չգիտենք, որովհետև ինչ կա, սա գիտեն, մենակ մենք չենք սաղել, թողել ենք եկել զորոյով, այդ դժվարությունն է։ Վարձով եղեք, հիմա էլ համարձերը 300,000 վարձ են տալիս, պատկերացրեք, որ այս գործի հետ կապված չենք կարում դուրս գանք այդ տնից, մոտիկա։ Մեր դժվարությունները կապվածը տան ոչ թե մեր, այլ բոլորի տան հետ կապված խնդիրը, ամենամեծ խնդիրը, ինչքան պիտի աշխատես, որ կարաս այդ տան վարձը կապես։ Նպատակների մասին խոսելուց Արսենը երկմտում է, 5 տուն է թողել Արցախում ու հիմա ամեն ինչ զրոյից է սկսում։ Առաջնահերթ խնդիրը սեփական տանիք ունենալն է, ինչն այսօր չափազանց բարդ է։ Այս մարդիկ միմյանցից ջերմանալով են փարատում հայրենի տան կորստի ցավը, ամեն ինչ փոխվեց մեկ րոպեում, բայց դրանք չեն կոտրվել ու համախմբվելով ստեղծում են իրենց թեկուզ փոքր, բայց սեփական ուժերով բացված բիզնեսը։ Այս մի քանի մետր քառակուսու մեջ տիրում է արցախյան կոլորիտը, իր բարբարով ու արցախցուն բնորոշ ջերմությամբ։ Աննա Գրիգորյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն Այսօր։ Երկիրն Այսօրի հերթական թողարկումը մոտեցավ ավարտին, մեր հաջորդ հանդիպումը 22:39-ը, մինչ այդ ժամը։
Thank you.